Հայ մեծանուն կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի հետ ունեցած այս լուսանկարում ժողովրդական երգչուհի Լուսիկ Քոշյանի ժպիտը խոսում է երաժշտության նկատմամբ նրա սիրո և անցած բեմական ուղու մասին։ Հայկական ժողովրդական երգի պարի անսամբլի ու Հայ ֆիլհարմոնիայի մենակատարուհու ու կատարողական վարպետությունը ձևավորել են Թաթուլ Ալթունյանը և Իլիա Արբատովը։ Դուստրը Կարինե Գալստյանը հիշում է, տանը միշտ մարդաշատ էր, ուրախ ու արվեստով լի։ Պարուսևակից շատ մերտուն գալիս էր, շատ գալիս էր Շիրազը, Պարուսևակը, Հրաչակոչարը։ Ռոբեր Մաթևոսյանը որ շատ էր գալիս բոլոր տեսակի հավաքներին, Ալթունյանի հետ շատ միշտ շփման մեջ է եղել։ Ինքը կարող այս նույն բեմական հագուստով կանգներ գազի օջախի մոտ, ճաշ պատրաստեր ու գնար համերգի։ Այդ ձևի բնավորությունն էր։ Շատ էր սիրում խոհանոց, անգամ ուզում էր խոհարական գիրք գրեր, բայց չհասցրեց։ Ինքը զարդեր շատ էր սիրում, դե ընդհանրապես կրում էր ամեն ինչ։ Եվ հետո գիտեք ինչ կա, ժամանակին այդքան ճոխություններ չկար, որ հագուստի բանի տեսակետը փոխ-փոխ ուներ, շորեր ուներ, բայց բոլորը հասարակ կտորներից։ Ուղղակի ինքը այնքան էր նայվող, որ դուրս էր գալիս, բոլորը ասում են, դե հա, բայ հարկ է։ Բայց հակածը կարող մի շտապելից կամ մի չթից շորելներ, որը իր վրա ուրիշ ձև էր նայվում։ Այս ժամանակին այդ անսամբլը, որ արդեն վերացավ, ինքը իր համար դա համարեց աշխարի վերջը։ Ասում էր, ես էլ չեմ գնալու, ես էլ չեմ երգելու, բայց հետո ինքն իր համար փոքրիկ խումբ էր սարքել, այնտեղ մեկ-մեկ գնում էին իր շրջակայությունների։ Թե չէ նենց ընդհանրապես ինքը առանց բեմի չէր պատկերացնում իրան։ Գրականության և արվեստի թանգարանի հիմնադրման 100-ամյակը նշանավորվեց նաև Լուսիկ Քոշյանի արխիվի ընդունմամբ։ Ժառանգների ու թանգարանի կապողողակը թանգարանի 100-րդ տարելիցին նվիրված վսկապն էր։ Հետո արդեն այս ամենն ազդարարվեց արտիստուհուն նվիրված միջոցառմամբ։ Հանկարծ մեզ մոտենում է Միկին և ասում է. «Ներեցեք, սա Տիկին Լուսյան չէ»։ Ասում ենք, «Այո»։ Կներկայանանք, պարզվում է, որ Լուսիկ Քոշյանի բարեկամուհին է։ Եվ հենց այդ պահից սկսում ենք բանակցել, որպիսի մեր հարյուրամյակների, այսպես հայտնի մարդկանց հարյուրամյակների շարքում տեղ գտած անվանի երգչուհու ֆոնդը ևս հարյուրամյակի կապակցությամբ փոխանցվի գրականության և արվեստի թանգարանի։ Օրեր առաջ ժառանգները իր դստեր գլխավորությամբ չասեմ ամբողջական արխիվ, մասունքների որոշակի հավաքածու որոշեց բերել և ի պահտար գրականության և արվեստի թանգարանին։ Եվ քանի որ մենք այսպեսի մի ավանդույթ ենք դարձրել վերջին տարիներին, այդպես նշանակալի արխիվները ծածուկ չենք ընդունում, փորձում ենք նշանավորել ինչ-որ միջոցառումով, որը մի քանի րոպեով մեզ կտանի տեղափոխի այն երանելի ժամանակները, երբ բեմում իշխում էր Լուսիկ Քոշյանը։ Այս հրաշալի մեղեդիները գրեր է, ստեղծագործությունները հրեր է, շատ քիծված ծանոթ երկեր են։ Ընտրեցինք Բինգյոլ երգը, որը որ շատ կսիրեմ, բայց երբեք բեմերու վրա երգած չեմ, առաջին անգամ պիտի երգեմ, ուրախությամբ այսօր պիտի հնչվի այս երգերը։ Լուսիկ Քոշյանի կատարմամբ լայն ճանաչում են գտել Բինգյոլ, Մաչկալ, Ես Պուճուր Եմ, Լուսնյակ Գիշեր ժողովրդական երգերը, նրանք հիշվում են առ այսօր։